Ողջույն, սիրելի ուսանողներ։ Գործարար հաղորդակցման հմտություններ մոդուլի շրջանակներում այսօր խոսելու ենք գործարար հաղորդակցումը հեռախոսով թեմայի մասին։ Մինչ դասը սկսելը, եկեք ծանոթանանք այն սարքի պատմությանը, որը հայտնագործվելուն պես դարձավ մարդկության ամենագործածական և օգտակար սարքերից մեկը։ Հետաքրքիրն այն է, որ հեռախոսը հայտնաբերվել է մի անգամայն պատահականորեն։ Հեռախոսի գյուտի հեղինակը շոտլանդացի Ալեքսանդր Գրեյհեմ Բելն է։ Դեռ փոքր հասակից Ալեքսանդրը անսովոր հետաքրքրություն էր ցուցաբերում շրջապատող աշխարհի նկատմամբ։ Նա հավաքում էր տարբեր կենսաբանական նմուշներ, փորձեր էր կատարում դրանցով։ Ալեքսանդրի վրա խոր ազդեցություն է թողնում մոր խլությունը։ Վերջինս կորցրել էր լսողությունը, երբ տղան 12 տարեկան էր։ Որպեսզի շարունակի հաղորդակցվել մոր հետ, Ալեքսանդրը սովորեց ժեստերի լեզուն։ Նա յուրացրեց նաև հստակ կանոնավոր հնչյունները անմիջապես խուլ զրուցակցի գլխի մոտ արտասանելու տեխնիկան, որի դեպքում մայրը կարողանում էր որոշակի ճշտությամբ հասկանալ որդուն։ Մոր առողջությամբ Ալեքսանդր Բելի մտահոգությունը պատճառ հանդիսացավ, որ նա սկսի ուսումնասիրել ակուստիկա։ Մեծանալով և կրթություն ստանալով, Բելը սկսում է ուսուցանել խուլ ու համր երեխաներին, իսկ նահանգներ տեղափոխվելուց հետո շարունակում ուսումնասիրությունները ձայնը փոխակերպող, ուղարկող և ընկալող սարք ստեղծելու ուղղությամբ։ Նրա նպատակը հնարելն էր մի սարք, որի օգնությամբ կկարողանային հաղորդակցվել խուլու համրությամբ տառապող մարդիկ։ 1874 թվականին Ալեքսանդր Գրեյհեմ Բելը լրիվ պատահականորեն ստեղծեց առաջին հեռախոսը։ Նա կատարելագործեց հեռագիրը և բացահայտեց, որ դրանով կարելի է նաև հնչյուններ հաղորդել։ Հետագայում հեռախոսը կատարելագործվեց և դարձավ այն, ինչ ունենք մենք հիմա։ Ժամանակակից գործնական կյանքը անհնար է պատկերացնել առանց հեռախոսի։ Դրա շնորհիվ մի քանի անգամ բարձրանում է հարցերի լուծման արագությունը, վերանում նամակ գրելու, հեռագիր ուղարկելու կամ այլ վայր մեկնելու անհրաժեշտությունը։ Հեռախոսով կարելի է անցկացնել բանակցություններ, տալ հանձնարարություններ, շարադրել խնդրանք, պայմանավորվել և այլն։ Վաղուց է, ինչ մարդկությունը օգտվում է հեռախոսից, սակայն հեռախոսով հաղորդակցվելու էթիկային տիրապետում են ոչ բոլորը։ Միտքը բովանդակալից և հակիրճ ձևակերպել չկարողանալը բերում է խոսակցության երկարաձգման։ Հեռախոսային խոսակցության ժամանակ պետք է ունենալ չափի զգացողություն և ճիշտ ժամանակին դուրս գալ հեռախոսային խոսակցությունից։ Բացի այդ, երկար խոսակցություններ վարելով կարող եք ձեռք բերել դատարկախոսի համբավ և դրանով վնասել ձեր ֆիրմայի հեղինակությանը։ Կատարված հետազոտությունները ցույց են տալիս, որ գործարարների աշխատաժամանակի ծախսի հիմնական պատճառներից է հեռախոսային խոսակցությունները։ Հեռախոսային խոսակցությունների վարման արվեստն այն է, որ կարճ հայտնեք այն ամենը, ինչ պետք է ակնկալվող պատասխանը ստանալու համար։ Զրույցի ընթացքում անհրաժեշտ է անմիջապես հետաքրքրել զրուցակցին։ Դրան կարող են նպաստել ներշնչման և համոզման մեթոդները, ձայնի բարձրությունը, երանգը, հնչերանգը, ուշադիր լսողին շատ բան է ասում։ Գործընկերոջ տան հեռախոսը համարին զանգահարեք միայն լուրջ պատճառի առկայության դեպքում, կարևոր չէ ենթակա է, թե ղեկավար։ Էթիկայի կանոնները թույլ չեն տալիս զանգահարել ժամը 22-ից հետո, եթե դրա համար չկա խիստ անհրաժեշտություն կամ նախնական պայմանավորվածություն։ Նաև բջային հեռախոսների ոչ ճիշտ կիրառումը և վարվելակերպը կարող են հանգեցնել հաղորդակցման բնականոն ընթացքի խախտման։ Այդ իսկ պատճառով պետք է նաև տիրապետել բջային հեռախոսից օգտվելու էթիկային։ Բջային հեռախոսը հնարավորություն է տալիս ժամանակ խնայել, առավել արագ տեղեկություններ ստանալ, միևնույն ժամանակ դրա ոչ ճիշտ կիրառությունը կարող է խոչընդոտ հանդիսանալ, եթե այն օգտագործում է գործնական զրույցի հաճախորդների սպասարկման ժամանակ։ Մի շարք հասարակական վայրերում խորհուրդ է տրվում բջայինը անջատել։
Այժմ եկեք քննարկենք մի քանի օգտակար խորհուրդներ, որոնք պետք կգան հեռախոսային հաղորդակցության ժամանակ։ Դրանցից են. Ինչով կարող եմ ձեզ օգնել։ Ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել։ Ինչպե՞ս եք ինձ լսում։ Կարող եք արդյոք կրկնել։ Ներեցեք, շատ վատ է լսվում։ Եվ այլն։ Հեռախոսազրույցի արդյունավետությունը պահպանելու համար նպատակահարմար է այն վարել հաշվի առնելով հետևյալը. Պարզել այն, թե ով է լինելու զրուցակիցը և նա ինչ նկարագիր ունի։ Գործընկերոջ համար հեռախոսազանգի առավել հարմար ժամերը։ Այն հարցերի շրջանակը, որոնք քննարկելու եք բանակցություններում, դրանք առանձնացնել և տեղեկացնել զրուցակցին, որ առավելապես հետաքրքրվում եք այդ հարցերի քննարկմամբ։ Անհրաժեշտ է նախապես մտածել, թե ինչից եք սկսելու խոսակցությունը։ Քննարկվելու զրույցի շուրջ հնարավոր առարկումները և համապատասխան փաստարկները։ Եղեք ուշադիր ու կնդիր։ Իհարկե, լինել այդպիսի դերում դժվար է, այնուհանդերձ, նկատի ունենալով դրա խիստ նշանակությունը պետք է հարմարվել։ Ի տարբերություն տան պայմաններին, աշխատավայրում գտնվող աշխատողը չպետք է հեռախոսազանգին պատասխանի հասարակ ալոյով, պետք է ասել կազմակերպության և տվյալ ստորաբաժանման կրճատ անվանումը։ Խոսակցության սկզբնական փուլում ողջունելուց և ներկայանալուց հետո պարզել այն պատասխանատու անձին, որի հետ բարվելու են բանակցությունները։ Նպատակը շարադրելուց հետո ուշադրությամբ ունկնդրել զրուցակցին, կատարել համապատասխան նշումներ և կարծիք հայտնել առաջարկությունների ու առարկությունների վերաբերյալ։ Պարզել անձնական հանդիպման հնարավորությունը, ժամը և վայրը։ Փորձել զրուցակցի հետ խոսել վստահ և պատկերավոր, բերել այնպիսի օրինակներ, որոնք ավելի կամրապնդեն ձեր փաստարկները։ Եվ հեռախոսային խոսակցությունը ավարտել պատշաճ կարգով։ Սրանք էին հիմնական նկատառումները, որոնց պետք է ուշադրություն դարձնել, եթե դուք վարում եք հեռախոսային խոսակցություն գործարար նպատակով։